Հուշ երեկո նվիրված Ջերմուկի հանքային ջրի գործարանի տնօրեն, Ջերմուկի քաղաքորթի նախկին գործկոմի նախագահ, Ջերմուկի պատվավոր քաղաքացի Զավեն Վարդանյանի 95-ամյակին։ Զավեն Վարդանյանը մեծ ներդրում է ունեցել Հայաստանի հանքային ջրերի գործարանների կառուցման և զարգացման գործում։ Նա եղել է Դիլիջանի, Արզնիի և Ջերմուկի հանքային ջրերի գործարանների տնօրենը։ 21 տարի եղել է Ջերմուկ քաղաքի հիմնադիր քաղաքագլուխը։ Այդ տարիներին էր, որ Ջերմուկը դարձավ միջազգային ճանաչում ունեցող առողջարան։ Նրա ջանքերով եւ ոչ միայն նրա ջանքերով, իհարկե կառավարության որոշումով կառուցվեց մի հսկայական համալիր, առողջական համալիր, որ ուներ միութենական նշանակություն։ Զավեն Վարդանյանի ընկերներից մեկը 86-ին հրատարակված ու Զավեն Վարդանյանի մակագրությամբ գիրքն է իր հետ բերել հուշ երեկոյին։ Գիրքը Ջերմուկի հիմնադրման ու զարգացման մասին է։ 64-ից 85-ին Ջերմուկ քաղաքում Զավեն Վարդանյանի քաղաքորթի գործկոմի նախագահի պաշտոնում եղած տարիներին կառուցվեցին բնակելի շենքեր, դպրոցներ, մանկապարտեզներ, արփայի երկու ափերը իրար կապող կամուրջը, օդանավակայանն ու առողջարանները։ Իր ամբողջ կյանքի 21 տարին նա նվիրեց Ջերմուկին, Ջերմուկի կառուցապատմանը, Ջերմուկի որպես քաղաք, հանրապետական նշանակության քաղաք անվանակոչության և նաև հետագայում ամբողջ հաջողությունների շարանի մեջ ինքը իր կայուն և նաև մեծ դեր ուներ։ Զավեն Վարդանյանի աղջիկը Նազելի Վարդանյանն է պատմում, երբ հայրը Արզնից տեղափոխվում էր Ջերմուկ աշխատանքի, գործընկերները նրան աշխատավայր հետ բերելու համար գործադուլ հայտարարեցին։ Գործադուլ են արել, մեկ տարով նորից հետ են վերել Արզնի։ Հետո Ջերմուկի գործարանն է գործադուլ արել, նորից տարել են Ջերմուկ և արդեն մնացել է մինչև 85 թվականը, ընդմիշտ մնաց Ջերմուկում։ Զավեն Վարդանյանը աշխատանքի մեջ խստապահանջ էր, բայց շատ ուրախալի աշխատակիցների, Ջերմուկի բնակիչների նկատմամբ։ Նա իր արիության և խիզախության համար արժանացել է բարձր պարգևների։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։